Ինձ հայտնի է, որ ուղեստով ժամանակ մոտենալով կվեր պատշերուկին։ Մոտենալով պատշերուկին լսել ենք, որ ոնց որ հրայատատերը ունեցել, արդեն ես որ մոտենում է պատշերուկին, ես առաջ պատշերուկին է խայ Հավասարձաները գնում էր աշկի համանոցարի տեղակալ են որինց։ Որտեն ամեն լսել է, որ նման բանը տեղում ունեցեմ, որտեցել է, որ այդ պահին ես չէի կալայիր, որ մանատար կիտնայի կողտես, կանոր ուղեց կատար։ Հայտը պատվում։ Հասկացեմ, որ շատ մագիրես ունեմ պատմեցիք։ Դե ինչը որ պա։ Դուք երոր մեկենանիք։ Այո։ Իմացով Արամն Ավասարձյան դիմացել է մեկենա գնում նա։ Համենա դիմացից են։ Համենա դիմացից ինքներ գնում, հետո։ Համենա դիմացից Պաշտի ժամանատարի։ Դուք մեքենայիք վարում։ Այո, ես վարում եմ։ Ձեր մեքենայի մեջ Արթուր Սահակյանը։ Արթուր Սահակյանը կողքը ստացել է։ Դուք մեքենան ճարպությամբ եք վարում, չէ՞, դրանից դրա շարժումը ինչ արագությամբ է ընթանում։ Ոչ, 70 կիլոմետր ժամանակացույց։ Առավելագույնն է, թե՞։ Մի չին է, չեմ կարել, այն որովհետև արդեն խաչվելուց խաչվելու ես նայում եմ, այլևս նայում եմ, եթե ինչ դիստանցիա է, այդ պահին ամեն վարկյան ապահովումներ ես որ նայում։ Իսկ երթևեկության ընթացքում վրայացին ապահովող պահին երբ տեսադաշտերում կարող ենք տեսնել կարող համասարձանի պարած մեքենան, թե։ Չէ, չեն կարողանում տեսնել, որովհետև դիստանցիան շատ է, էլի։ Իսկ եթե ես մոտենում եմ ձկան խանութը սկսել գրասնու, արդեն ինքը բարելավ խաչվելու կանցած արին եմ կամ անցնում այդ այդ սարքավորությունների։ Նորմալ եղանակային տեսանելությունը ոչ ընդդորդներ դիմացից դեպքի վայրից անստելուց հետո է տեղեկացել առաջի կողպեք տեղեկացել, թե տեսել եք անպիճապես։ Չէ, մինչև իմ մոտ են ընթացքի ժամանակին ես ունեմ որ վրայական տեղում անկախ պետքա ուշադրություն դարձնել որտեղ է ինչա էլի խոչընդոտ է ինչա չէ կարելի բայց ասեմ կամ տեսու չտեր կամ ինչ որ մեկ որտեղ խաչվելու որտեղ աշխատ խոչատ ուրիշ ոչ չի փոխվում չէ դա սկորի են արդեն ասում են որ արդեն ռադիոպապով շտապոցում են ու շտապոցում չէ ժամանակ հետո ամենջապես հետո բայց ասեցին վրայական տեղում ունեցել մեր ընդհանուր կենտրոնին կապեին տալիս, որ շուտ սկսեց։ Կամ այդ հետ եմ ասում, որ եթե չկան ու դեր կանգնած ուրիշ տղաներից ինչ որ մեկը, որը որ ծառայության չեն նկատել, ինձ արդեն չեն զգացել։ Հա, դերքի վայրից է։ Շահրասյանի մեջ գտնվող, ոչ Հայ, տվյալ տեսուշներ, իմ հիշելով տվյալ տեսուշներ, խաշվելու կա ապահովող տեսուշներ։ Իսկ որ դուք մեկ անցել եք վրայերթի անմիջապես դեպքի վայրում, Արամ Ավասարձյանը կանգնած էր, կանգնել է։ Արամ Ավասարձյանը ցուցաբերելու հետ կապված ինչ-որ գործողություն եք նկատել եք։ Նավասարձյանը կողմից, չէ, այդ պահին արդեն ժողովուրդ է հավաքված այսօր ողջերին է, ես չեմ տեսել, Նավասարձյանը եղել է, չէ, բայց մարդը իսկի մի 60-70 մետր վերև արդեն մեքենան կանգնած է, որ արդեն իմացան, որ Նավասարձյանն է։ Դեպքի վերից 60-70 մետր։ Ահա, մոտ, դե ես եմ, ոչ թե չեմ կարող, մոտ է, հա։ Իսկ կարող է մինչև 60-70 մետր հեռավորության
չանստեղը կանում է, ենքան դեպքի վայրից, մեկ էլ դեպքի վայրը, մեկ էլ իրը նվելու վայրը, հետ ճանապարհ հատվածում կանում է։ Դե այդ շատ հարց եզրայի գոտում մեկենաներ կան կանումաց։ Դե արդեն մեզ էլ խորջում դեպ կանումիսանար, որդեն նեղավ, շրջադարձի վրա։ Ինձ թե վետ խարջները կնքի շրջադարձով արջե հետ էլ մեն դրոցները։ Իսկ Արտուր Սարակյանի հետ կապված Արտուր Սարակյանը ինչ Արտուր Սարակյանի գործողությունները ոչ մի ներկայացել հրաերթի հետ կապված անմիջապես հրաերթից հետո որևէ հրահանգներ շտապօգնություն կան չէ։ Այո, իհարկե, հետո տեղեկացան, որ շտապօգնությունը եկել ա, ապա տեղեկացան Արտուր Սարակյանի որ զեկույցը շտապօգնությունը եկել ա, տեղափոխվում են հիվանդանոց։ Իսկ որ դու կանցրտես էլ Արամ Նավասարյանը մեքենայով կանգնածը, դու կամ Արտուր Սարակյանը խոսակցություն ունեցել եք։ Չէ, ժամը չեն կարող ոչ խոսակցություններ, որտեղ ուղղացման մեջ չենք էլ։ Այն հեռախոսով չի զանգել։ Չէ, ես կոնկրետ չեմ խոսակցել ոչ մեկի հետ, որովհետև չեն կարող հեռախոսի պատասխանել։ Իսկ դրանից հետո ընդհանրապես գնացել։ Դրանից հետո գնացել ենք Արկետից Բեկետ ենք ասել, Բեկետից հետո Սարակյանը ինչն է վարձում։ Բարձյուն հետադարձի ժամանակ, որ գալիս էին, լսեցին գնացել ընդեղ ամբողջ հավաքված ազիճաբանությունը ճանապարհը փակա, եկել են Մեջխամիսայի, չէ՞, դեպի Զորով օգնել ճանապարհը փակությունը։ Այդտեղ հիվանդանոց ուղիղ հրապարակում կա, աջ Իսրայելի մասում կանգնեցել հավասարության առաջ։ Այդտեղ տեսել են սաքսերը։ Իսկ դուք դեպքի վայրից, դեպքի վայրը բացել եք, որ ասել են նեղացում ճանապարհի։ Չեմ կարող պատասխանել, որտեղ այդ պահին չեմ նկատել, էլի։ Եթե դա այն անցումների մոտ է, բայց այն վրա արդեն քիչ դուրս։ Իսկ եթե դեպքի պահին դեպքից հետո քաղաքացիների կողմից քաղաքացիների գործողությունների մեջ իրականացում եք ինչ-որ միջոցառումներ, ասեցիք ինչ-որ խոսակցություններ, որ եթե ռադիո կապը որ միացում են, ինչ-որ տեղից եթե բան են հաղորդում, որ նրանք Սարակյանին հաղորդում են։ Չէ, որ ռադիո կապով նա ասում են, բանո, սկորին մոտեցել է, ուժողի տեղափոխվում է Հիվանդանոց։ Կողքի դեսում է, թե ձայն է, խորոշ, չվող, թե բնականը ողը տեսնում, դենց ապիտ է։ Իսկ ոչ շտապօգնությունը, ուժողի տեղափոխվում է Հիվանդանոց։ Ոչ շտապօգնությունը, չեմ կարող, չեմ տեսել շտապօգնությունը։ Չէ, ձեր ջոզները, ձեր բանդը Մեջխամիսայի հիվանդանոց, բայց որ մեր կանչով թե չգիտեմ քաղաքացիների առանձնանալով, դա արդեն չեմ կարողացել։ Արամ Նորսարյանը դուք անցել եք, Արամ Նորսարյանի գործողությունները այդ պահին տեսել եք, ինչ ունակայացել։ Մինքը կանգնած էր, սենց ասել, ախ աչքերը կգետեսել, կանգնած էր, Պարոնյան Լևոն Խաչքարյուկը դեմքով դեպի դեմ ճանապարհ էր ստիպված։ Ես որ մոտեցել եմ այդ Խաչքարյուկը։ Ներկայիս հարցեր չունեմ։ Ժողովի հարցեր։ Ներկայիս չատրած հարցեր։ Այդ վերջում դեզացիք, ո՞տեղ ավարտեցիք ձեզ ուղեցում։ Բարձացել եք դեմ, եթե կարելի է հարցի դեմ վերշնական չասեմ, բարձացել եք դեմ։ Այդ ինչ վերշնական չասեք, Հեմի ուղղացում է, էլ է, չէ չէ գիտեք ուղղացել, կատարի չէ, կոզեր տեղ ասենք։ Ասկան եմ, եթե նույնիսկ վերշնական չեք ասել։ Հեմքով դեպի դատարվեք։ Եթե ասպեք վերշնական չեմ ուզում ասել, եվ այլ է։ Ինչի՞ սիրել, պատճառով անությունը բերեք։ Չէ, ուղակ։ Կա ուրեին գորից երնելով, Լավ գնացիք, դրանց հետո դուք ու շարժվեցիք։ Ասում եմ, հետ ենք գնացել ճանապարհային ոստիկանություն։ Իսակովի մայրի ուշակալի։ Այո, մայրի ուշակալի։ Այո, մայրի ուշակալի։ Այո, մայրի ուշակալի։ Այո,
ցանումա խցիներ կա, որ եսի դեր մի հատը չկնես, բայց ոչ խավի չէ։ Ասում եք բավարարը նվազել է մեքենան տեսա ուղղակի հրապարակի վրա, դա դեժքի մագնետոնիկ մուտքը։ Այն փոքր հրապարակը որ շուտ դեպի ձոր, չհասան ձոր, այն դրա հորը ապացուցեց։ Աջ կարծում էլ որը որ մուտքա տալուց, դա առաջինը։ Այսինքն դրա այդ խաչքը աջ կարծում։ Այո, աջ կարծում կանոնը, չհասած կալցանոց է, ասես։ Հրապարակ չհասած որտեղ կա հրապարակ։ Ահա, հրապարակ չհասած աջ կարծում կանոնը։ Եվ մեկը գնում է իշտու պատեպի ձոր, մյուսը դրվա դեպի նայի մշակական։ Այո, այդ մասում կանոնը։ Լավ։ Այ առողջության վերաբերյալ ասեցի թե 75 ծանրային առողջություն։ Ո՞վ է ձեզ ասել առաջության ընտրությունը։ Ո՞նց հնարավոր։ Դուք ազատ ընտրելու հնարավորությունն եք, ազատ օրեն, ով ինչ առաջության ուզի վարի, կամ նայի թե կարողանա առաջության մշակում։ Չէ, այսինքն եթե դուրս եք գալի ուղղացման տարբերակով, եթե դա եթերության արդեն մասնակից խաղը, եթե հրավանք չկա ինչ-որ առաջություն, սովորական առաջություն բնիկ։ Սովորական ո՞ր մետրում ծովա։ Սովորական ո՞ց է դու ունի։ Ես 60-ից 70 կիլոմետր ժամանակ։ Ձեր համար գրատելին տարա։ Չէ, դուրսը ոչ 100-ն է, հարցը դա չէ, բայց եթե սովորականը աշխատելու ոչինչ չկա, չեն ասում հարաբերությունը բարձրացել կամ միջացել, միջին հարաբերությունն է դա, որը որ Երևան քաղաքին է, իսկ սկզբից որ սկսում եք ուղեկցումը, այո, որևէ դերից ասում են որ մեքենան որ որերոտը գնա, դու ինչ կանես, ես հարուտ ինչ կանես, ես իրականորդը եղել մա դա չէ, այո, իհարկե, այս ես ինչ ենք ասել։ Ես եք առաջին մեկնան ու շուտ էլ եմ դիմացից գնում վաշտի ժամանակարտ։ Այս ով ինչ էր լրագավորել էլի։ Դու ի՞նչ էր ասի, ի՞նչ խոսեցիք ուղեցումից առաջ։ Ոչ մի բան, այսինքն մենք գիտենք առողջանը։ Մենք գիտենք, եթե այս հրամանատարի ձարիսը պատասխանը ասում եք, այո, լրագավորում լինում է, լրագավորում է։ Դու էստեղ ես գوارես, դու էստեղ, դու էստեղ։ Այո, հիմա հավասարժանին օրինակ ասել են, որ առաջից գնա։ Ես Մկրտչյանին հետևի։ Ձեզ ասել են, ձեզ ինչ են ասել։ Ինձ ոչ մի բան, ես հրամանատարի հետ եմ ասել։ Սենս թենես ես պետք է կարողանայի առաջից գնալ։ Հրամանատարի մեքենա։ Իսկ դերուն հարցի պատասխանեցիք, ասեցիք, այո, հրագավորում են նախապես միջև սկսել է։ Վերջը հրագավորում են, թե չեն հրագավորում։ Հրագավորում են, բայց կոնկրետ ինչ, եթե ես հրամանատարի եմ, ես հրագավորում եմ։ Իսկ հրագավորողը հրամանատարն է, դրա համար կարիք չկա ձեզ հրագավորել։ Հա, դե ես իրա փոխեմ, ես գիտեմ, որ կարողանայի առաջից գնալ, ի՞նչ հրագավորում։ Ուրիշներին հրագավորում է հրամանատարը։ Այո, եթե պետք է մեկը առաջից գնա, մեկը այդ ինքնասում։ Ո՞վ է ռադիո կապը։ Հրամանատարը։ Այ եւս մեկ հարց, դուք գրանցիք ընդհանրացիք որ հայտա որտեղ այդպեսի տվյալ ստացել։ Հա, բազմասապով ես եմ կարի։ Դուք փորձեցիք կանգնել կամ հրամանատարին ասել աչի վրա կանգնել, չէ՞, փորձեք որևէտեղ կանգնել։ Չէ։ Այ ինչու՞ է պայմանավորված դա։ Դե որովհետեւ գիտենք, եթե ուղեցումը ուստո ժամանակ իրանը չկա կանգնելու։ Այսինքն համարեցիք որ ուղեցման ժամանակ իրանը չունեք կանգնելու։ Իսկ ով է դա ձեզ ասել, որ իրանք չունեք ուղեկման ժամանակ։ Ո՞վ է քտեսա, եթե ո՞վ է։ Ո՞վ կարողան ովար, եթե ո՞վ սա տրանսպորտային միջոցը մենք ուղեկցնում, ես իրանք չունեմ, բանը որտեղ փոխվում է հանդիսանալ։ Ձեզ է գալի լույս, ասում եք օրենք։ Ես ինչի ասի, ասի դա ձեր կարծիքով ասի չէ, օրենք է։ Հիմա խնդրեմ, որ օրենք եք ասում։ Եթե դուք այդ օրենքը կարդացել եք կամ կա այդպիսի օրենք, այդ ո՞ր օրենքն է, ուղեկցման ժամանակ վրայով դեռ չի կարելի կանգնել։ Որ չէ պարոն Խարսին, ճիշտ է որ ասա, չեմ հասկանում, հարցը որ ճիշտ պատասխանել, բայց չի թույլատրում, որ ես ավելի բաց եմ բացատրել։ Ես ձեզ հարց եմ ասում, ինչու չկանգնեցիք, ասում եք, բանը որ չի թույլատրում, չի թույլատրում։ Ասում եք դուք եք կարծել, որ չի թույլատրում, ասում եք չէ, օրենքն է այնպես։ Հիմա կխնդրեմ այդ օրենքը ձեր իմացած օրենքը ասեք, որ օրենքով է, որ նրանք տեղի ունենալուց հետո ուղեկցող շարժումը չի ավարտվում։ Այնուամենայնիվ գիտեք օրենքով, այլ չգիտեք օրենքով։ Այո։ Ես հարցնում եմ հարգելի դատարան։ Շուտով չունի օրցեր։ Չէ, չունի։ Ոչ մեկը։ Լեո Պողոցով շարասյունը ինչ առողջության պատճառով։ Ինչ առողջության պատճառով շարասյունը։ Այո, շարասյունը։ Ես ասում եմ, ասում եմ, 70 կիլոմետր ժամանակ, որ էլ Քանի շարքով եք ընթացել։ Ո՞նց շարքով։
Ճաշկան ձախ, մի շարքա, հա, դա մի շարքա, մի շարքա։ Հնարավոր է ասում մի շարքը ու կտացել։ Մեր իմ դեմից գնացողները, թե իմ հետևից է գողը։ Դուք որ ուղեկցում եք, դուք առաջին հետևից է գողը, դա պարզ է, որ մեկ շարքը եք։ Այո։ Ձեր հետևից ուղեկցողը, որոնք գողը ուղեկցում են երկրին ընկալորը։ Հա, նրանք արդեն ավի երկու կողքերից մեկնել անհանգստությունը խաղում են, լավ է։ Այո։ Դեպա, հնարավորավոր է այդ վիճակում է մոտ գործել լեյու խաչը։ Հնարավոր չի, քեսը պետքալի մի բան, լավ է։ Արագությունը ոնց անդրվում, համարժեք արագությունը դրվում է ըստ տեղանքի էլեմենտների խաչմերի դիտողականության, թե օբյեկտ ասում են չէ, հարուստով ասում են։ Չէ, դրով չէ կարելի, որ բանասեմ, որովհետև եթե դուք ասում եք այդ փաղյա փողոցը, որ գալիս է, որ գալիս են, եթե բարձրանում են, դա գալիս է ճանապարհը նեղացում է։ Համձախ կողմում է մեքենաներ կանգնած, կարմիր լույսի տակ, որոնք որ պետք է ծախ շրջադարձ կատարեն, հա, աջ եզրային գոտում։ Այնտեղ չի կարել նույն հայոց ճանապարհը այսպես երեքներ իրականացնել ու ծախ շրջադարձ կատարել։ Բնականաբար պետք է առավելությունը ի՞նչ ասեմ, իրենց կանոնները ներառել։ Որտեղ ծնյալներ կա ձեր ներված, որ պարոն Ավասարյանը խաչում ուտկալուցել եւ ծախ շրջադարձ կատարել առուն ու իրոնդության ժամանակության։ Ինձ հավերա միրան ինչ կարող եք ասել։ Բան չէ կարող, ուղղակի բան կարող, ասում ինչ որ մեկը հաճելի է, որ տեսնել կարան նման առավությունով է խաշմերը կողտի։ Սենան ուղղակի իրավիտ այդ, չեմ կարծում, որ նման բան ինչ ասես այդ, մի խաչմերուկը կարգավորումի գործողություններից և հետյորդի գործողություններից։ Իսկ են տեսուչ վարորդ հետյորդ, հա։ Կարգավորում։ Տեսուչը, որ պարձեր պարարով է։ Ձեզ այդ միան, թե ինչպես է կարգավորել, հետը զրուցել է ինչ-որ։ Ես մի բան գիտեմ, եթե տեսուչը կարգավորումա խաչմերուկը, դա կլինի հետիոտ է տրանսպորտային միջոց, եթե ինքը դեպքով կանգնածա խաչմերուկին իրա մեջքի կողմից եւ դեպքի կողմից, արդեն ավտոմատ կարմիր լույս է։ Դե այսինքն դիմացել է հետերով պետքա տեղեկությունը։ Կարգավորողը հետիոտին ուղված, մարզածին ուղված, որևէ ասեմ գործողություններ բան ձեզ հայտնի։ Լսել եմ, որ ասեմ մի անց եք ճանապարհը։ Այդ ձեզը պարտավոր է կատարելու խաչմերուկը կարգավորողի պահանջ։ Իհարկե, բայց եթե խաչմերուկը կարգավորողը կա, արդեն դեռ ոչ կարմիր լույսը, ոչ պարոշ լույսը չի գործում։ Տեսուչն է որոշում։ Խաչմերուկով մուտք գործի, որ չմուտք գործի։ Իհարկե պարտավոր է։ Դա տրանսպորտային միջոցի վարորդն է։ Ինչքան ժամանակահատված է դրվել, դուք ասում եք, լսեցինք, որ այդ ռադիոկապով, հետո ասենք լսեցինք, որ շտապություն են կանչում, այդ արանքը ինչքան է եղել։ Երկու երեք րոպե է եղել։ Այսինքն սկզբից որ այդ են ասել։ Այո, արդեն երբ մենք մոտենում ենք խաչմերուկին, հետո լսեցի, որ արդեն ռադիոկապով օգնություն է կանչում, սկորը կանչում։ Այսինքն, երբ որ ինչքան տարածություն եք ասել, որ այդ երկրորդ քաշն է տեսել, որ արդեն շտապություն է քաշը։ Այսինքն, որ վրեն… Մոտավոր լեշխանիսային քաշները կերի ասել, մոտավոր, դա կոնկրետ չեմ կարող ասել, բայց մոտավոր լեշխանիսային քաշները կունեն արդեն։ Հաջորդ լուսացուցիչն էինք ունենում, կամ արդեն մոտեցել ենք։ Ես ավտոմատ կարգավորում չէ, թե ինքը կանգնած է խաչմերուկը կարգավորում, հա,
Եթե ժեզլան, որպես ժեզլանը բարձրացրել է վերև արդեն կանգնելա, իա դիմացը ծուլիչի կողմից կարելի է լույսա։ Եթե ուղղություն ցույց տվեց, աչի դա։ Հասկանում եմ, նկատում եք, որ նույնիսկ եթե հետիոտնային լույսը կանաչա, միևնույնն է, հետաքրքրությունը կա։ Հասկանում եմ, ավտոմատացրել դա դեռ կարելի է։ Հա, այդ դեպքում սա պարզաբանեք որպես պաշտոնատար անձ, ոստիկանության նայով, ինչից ելնելով եք պնդում, օրենսդրական տեսանկյունից կառավարության համապատասխան ենք օրենսդրական ակտերով, ինչու եք սա պնդում, էլի դուք։ Ինչ մասնագիտական հարց է, բայց որ քանի որ դուք այդ հարցին պատասխանում եք եւ գտնում եք, որ սա խնդրում է պարզաբանել մեզ։ Թե ինչից է, հա, որ եթե տեսուչը խաչմերուկը, որ եթե հետ սա կառավարական քալիս է, եթե խաչմերուկը ռուսացիցը աշխատում է կամ չի աշխատում, տեսուչը ոչ ոք տալիս դա։ Եթե սա կառավարելու Եթե եթե տեսուչը մուտք գործեց խաչվելը եւ ապահովումը խաչվելը, դա ռուսացիցը աշխատի, չաշխատի, տեսուչի էլ անունը։ Այդպես էլ գրված է, եթե դերի տես մարմնը չեն բարձրացել ոնց է գնում։ Այդ դերիքներ չկան օրինակ դրանից տարբերվող։ Ինչ դու։ Չէ կարող, օրինակ եթե դուք ասեք, որ նորմից ելնելով եք դա ասում, ես չեմ ուզում մասնագիտական քննարկում ծավալել։ Հասկացա ինչ եք ասում։ Քանի որ ես ուզում եմ ձեր դերակցությունների բազան իրականում ես ներկայացնել, ինչքան կարող եք։ Ես ասում եմ, տենց գիտեմ, եթե տեսուչը խաչմերուկի կենտրոնում է, ապահովումը խաչմերուկի երկու մուտքը կամ հետևային անցումները, ինքն է որոշում խաչմերուկը ոչ կարգավորում։ Նման ձեր գիտեմ։ Դա պրակտիկայում այդ մոտեցումն է ձեր մոտ։ Այո, պրակտիկայում ավելի շատ, այն շատ կարևոր։ Շատ պրակտիկա։ Այո, ապեք, ավելի շատ պրակտիկայում։ Ես հարցում եմ։ Դա դուք ասում եք, որ ստեղ հարցեր չունենք, այն ունենք որը բանը